Վանաձորի դեն ստոմատոլոգ յական կլինիկան 15 տարեկան է։ Այս տարի թվեր Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիայի արտագնա գիտագործնական կոնֆերանսը Մխիթարգոշ հայ ռուսական միջազգային համալսարանում հանրապետության լավագույն մասնակիցները հանդես եկան Բերանի խորոչի հետ կապված հիվանդությունների բուժման նոր մեթոդների կիրառման հետ կապված զեկույցներով, բայց մինչ այդ Հոբելյանի արխիվ դենսը բազմաթիվ շնորհավորանքներ ու նվերներ ստացավ։ Տնօրեն Վահրամ Նիկողոսյանը պարգևատրվեց Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիայի ստոմատոլոգիայի նվիրյալ ոսկե մեդալով ասոցիացիային մշտապես աջակցության և նվիրվածության համար։ Տարիների նվիրված և արդյունավետ աշխատանքի համար ատամնաբուժարանի մի շարք աշխատակիցները արժանացան Վանաձորի քաղաքապետի պատվոգրին։ Սամվել Դարփինյանն ասաց, որ դենս կլինիկայի տնօրեն Վահրամ Նիկողոսյանի հետ դեռևս 80-ականներից է մտերիմ և իր աչքի առաջ է եղել թե նրա մասնագիտական գործունեությունը, թե կլինիկայի հիմնադրումն ու զարգացումը։ Նա կարևորեց նաև առողջ մրցակցությունը քաղաքում գործող կլինիկաների միջև, երբ բնակիչն ունի ընտրության հնարավորություն, որ մասնագետին վստահել իր առողջության հարցը։ Հենց մրցակցության մեջ է, որ կայանում է զարգացումը, և այսօր այդ զարգացումը ունենք մենք վանաձորցիներս, որը մեզ համար նաև պատիվ է, հպարտություն, որ ունենք զարգացած առողջապահություն, նաև շատ-շատ զարգացած ատամնաբուժական մի շարք կլինիկաներ։ Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը ևս կարևորեց կլինիկայի դերը քաղաքի և մարզի բնակչության համար, նաև նշեց, որ դենսն այսօր արդեն լուրջ ավանդույթներ ունի։ Ունի ավանդույթներ և իր աշխատանքի ընթացքում ուսուցանել և դաստիարակել է բազմաթիվ մասնագետների։ Մասնագետներ, որոնք արդեն և քաղաքում և մարզում շարունակում են ձեր բարի ավանդույթները և գործը և աշխատանքը։ Սամվել Լամբարյանը շնորհակալագիր հանձնեց Վահրամ Նիկողոսյանին առողջապահության բնագավառում ունեցած բազմամյա վաստակի համար։ Բոլոր հյուրերն էլ հաստատում էին, որ վերջին տարիներին ստոմատոլոգիայում արմատական փոփոխություններ են եղել, օրեցօր ավելանում ներդրվում են նոր տեխնոլոգիաներ, կիրառվում են բուժման նորանոր արդյունավետ մեթոդներ։ Այս զարգացումներն ու նորամուծությունները դենս կլինիկայում ևս տեսանելի են, արդյունքները շոշափելի։ Տնօրենն ասում է, փորձում են քայլել ժամանակակից ստոմատոլոգիական պահանջներին համընթաց, 15 տարին լավ առիթ է մեկ անգամ ևս հիշողությամբ անցնել այն ճանապարհով, որ այդ քան էլ հեշտ չի տրվել։ Հիմնադրման օրվանից մինչ այսօր շատ բան է փոխվել, այլ են մոտեցումները, չափանիշները։ Նույնը, սակայն, մասնագիտության մեջ ընտանալու գործը լավագույնս կատարելու աշխատակիցների ձգտում է։ Տարիներ առաջ նրանք երկուսն էին, այսօր արդեն տնօրենի հպարտությամբ նշում է, որ նրանց թիվը մի քանի անգամ բազմապատկվել է։ Այսօր ունեն բոլոր ծառայությունները, որ Բերանի խորոչի հետ խնդիրներ ունեցող մարդը դիմի կլինիկա և խոր մնա։ Շատ մարդիկ ասում են, դա մեր քաղաքի համար չի, դա մեր ժամանակի համար չի, բայց ես գտա, որ դա այդպես չի։ Եթե ես չանեմ, դուք չանեք, մյուսը չանի, որտեղից կլիներ այդ ամեն ինչը։ Այսինքն պարտք համարեցի որպես քաղաքացի ստեղծել մի կառույց, որտեղ որ մեր բնակչությունը կունենար որակյալ ծառայություն, եւ ամենակարևորը, որ ես կարող էի իրագործել այդ տարածքում այն, ինչ որ ես էի մտածում որպես բժիշկ, այսինքն ունենալ մաքուր պայմաններ, ունենալ որակով գործիքներ, ունենալ որակյալ աշխատանքային տեղ, եւ ոնց տեսնում եք, այդ ամեն ինչը կայացավ, այդ ամեն ինչը ստեղծվեց։ Տոնական հանդիսության ողջ ընթացքում խոսվեց կլինիկայի հիմնադրման և կայացման ուղու, այսօր արդեն զարգացման հեռանկարների մասին։ Ցուցադրվեց նաև կլինիկայի մասին պատմող տեսաֆիլմ «Դենսը 3 և հիմա», բոլորն էլ այն համոզմունքին են, որ դենսն իր տեղը վաղուց է նվաճել հայ ստոմատոլոգիական կենտրոնների շարքում։ Աննա Բեչենևսկայա, Վազգեն Մինասյան, Ֆոկտոնալ, Օռում արտային հեռուստաընկերություն, Լուրեր։